Սեպտեմբերի 21-ին առաջարկում ենք միասին տոնել US Armenia-ի 15-ամյակը։ Միասին, բոլորով, Los Angeles-ի հայությամբ, աշխարհի լավագույն հայկական սփյուռքի լավագույն հայկական ալիքի տարեդարձը։ Այս բոլոր տարիներին մենք միասին եղանք, միասին ուրախացանք, միասին զարմացանք, միասին երգեցինք ու միասին լռել կարողացանք։ Միասին տխրեցինք ու միասին ապրեցինք մեր նորագույն պատմության ամենատխուր ու դաժան օրերը։ Ու ինչ է լինի, մենք միասին դուրս են գալու բոլոր դժվարություններից։ Այո, միասին, ձեզ հետ, քո հետ, հենց քո հետ, US Armenia-ի մեր հավատարիմ հեռուստադիտող։ Իսկ այսօր, այսօր օրն է նշելու մեր տարեդարձը, մեր անցած համատեղ 15 տարիների խորհուրդը։ Միասին մեր արվեստի լավագույն գործիչների հետ, մեր սիրված երաժշտությամբ, ռիթմերով, երգու պարով, մեր անցած ճանապարհի լավագույն օրերի հիշողությամբ, մեծ շուկով դիմավորում ենք ձեզ սեպտեմբերի 21-ին Agua Caliente։ Գլխավոր հովանավոր Գարիկի մոտ Vacation Rentals, լավագույն հանգիստը Գարիկի մոտ է։ Պաշտոնական գործընկեր Progress Law Firm, հաստաբան Վիոլետ Տեր-Սահակյան։ Հովանավորներն են Royal Fresh Market, միշտ թարմթերք մատչելի գներով։ Vivaldi Venue and Catering, խնայիր և վայելիր։ Elite Sanitation Incorporation, Frontier Windows and Doors, Autohaus Body Shop, եթե ավտոմեքենաների վերանորոգում, ապա միայն Autohaus Body Shop-ում։ Alpha One Dental Clinic,